Ողջույն հարգարժան տիկնիկ եւ պարոնակ, կխոսենք մի շարք իրադարձությունների մասին ըստ էության։ Այսօր մայիսի 28-ն է, Հանրապետության օրը։ 1918-ին, այսօրը մայիսի 28-ին առաջին համաշխարհայինի բովից ծնվեց, վերածնվեց հայկական պետականությունը։ Այսօրը շատ կարևոր պետական տոն է հայ ժողովրդի համար, Հայաստանի քաղաքացիների եւ աշխարհասփյուռ հայության։ Այսօր բոլորս ենք նշում այս տոնը, նշում է երկրի ղեկավարությունը, նշում են Հայաստանում, Հայաստանից դուրս հայկական համայնքներում աշխարհի բազմաթիվ երկրների, սակայն սրան զուգահեռ մի մեծ անախորժություն է տեղի ունեցել Սարդարապատի հուշահամալիրում։ Ինչպես գիտեք, դեռ 3 երեկոյան այսպես կոչված սրբազան շարժումը, որը ներկայացված է իր առաքելությունը սառեցրած արքեպիսկոպոս Գալստանյանով, որոշում ընդունեց մեկնել Սարդարապատ եւ այնտեղ գիշերել։ Այն նպատակադրմամբ եւ այն հաշվարկով, որ հաջորդ օրը, այն է այսօր առավոտյան, ինչպես արարողակարգն է եւ վերջին տարիների այս անկախության ժամանակաշրջանի ավանդույթն է, այնտեղ կայցելի նաեւ Հայաստանի ղեկավարությունը եւ այնտեղ կհաջողվի այն, ինչ չստացվեց դրա նախորդ օրը, այսինքն սադրանք, բախումներ հրահրել եւ ցույց տալ Հայաստանը ամենա բացասական, այսպես, լույսի ներքո։ Երբ կառավարական ամառանոցների թաղամաս տանող ճանապարհները արեստավարժորեն արգելափակվեցին եւ անանցանելի պատ ստեղծվեց նրանց առաջ եւ շատ խաղաղ ձևով նրանց այդտեղից հեռացրեցին եւ ցույց տվեցին, որ անիմաստ է նման գործողությունը, նրանք որոշեցին դրա շարունակությունը տալ Սարդարապատում։ Սակայն նրանց ուրախությունն էլ երկար չտևեց, որովհետև պարզ դարձավ, որ վարչապետը զբաղված է այլ գործերով եւ առավոտյան չի պլանավորում այցելել Սարդարապատ։ Եվ նրանք իրենց այդ մտահղացումներով, անհարիր մտահղացումներով մնացին միայնակ։ Սակայն օրվա երկրորդ կեսին այց նախատեսվեց Սարդարապատ եւ հենց այդ հանդիսավոր արարողության ժամանակ հայ առաքելական եկեղեցու ղեկավար, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդը որոշեց հենց այդ պահին այցելել այնտեղ։ Այստեղ հարցեր են առաջանում, որպես ինչ։ Պետական արարողակարգին մասնակցում են անձինք, ովքեր հրավիրված են։ Սեկուլար պետության պայմաններում արարողակարգի մեջ չկա նման բան, որ այնտեղ իշարս բարձրաստիճան պետական պաշտոնյաների պետք է լինի նաև ամենայն հայոց կաթողիկոսը։ Սա հարցի ֆորմալ կողմն է։ Իսկ հարցի էական եւ բարոյական կողմը, ինչպես ասում են, երեսով կարելի է գնալ այդ օրը, հենց այդ ժամին գնալ այնտեղ որպես ինչ։ Եվ ինչի համար էր պետք այդ ներկայացումը, որը այնտեղ տեսախցիկների ներքո տեղի ունեցավ։ Եվ այդ հարայ հրոցը, երբ ոստիկաններին ենիչերի անվանեցին, մեր ոստիկաններին, որոնք մեր հարկատուների հաշվին են օշտվել եւ համազգեստով եւ զենքով եւ լիազորություններով եւ արտոնություններով կարգ ու կանոն պահպանելու համար, միայն դրա համար, ով եք դուք նման որակումներ տալու համար, ինչը թե հրավեր չունեցող անձանց չեն թողել այնտեղ։ Իդեպ հրավերի մասին էլ, երբ
Պարոն Բագրատ Գալստանյանը կամ Վազգեն Գալստանյանը այդ սառեցումից հետո նախաձեռնեց իր այդ գործունեությունը փողոցում, ասվեց, որ նա օրհնություն ունի ամենայն հայոց կաթողիկոսից։ Դա չհերքվեց, և մենք երեք տեսանք մի տարօրինակ հայտարարություն, որը տարածվեց հոգևոր խորհրդի կողմից, որտեղ գնահատականներ են տրվում ոստիկանների գործողություններին, որ ակնհայտ անհամաչափ գործողություններ էին, և այսպես դատապարտող ինտոնացիաներով։ Գիտեք ինչ, գնահատել, դատել, որակել, ի վերջո այո, խոսքի ազատության պայմաններում իրավունք ունեն բոլորը, եկեղեցին ևս, սակայն այդ դատողություններն անելու համար պետք է նաև բարոյական իրավունքը դրա վաստակես։ Երբ 20 տարի առաջ ապրիլի 12-ին ջարդ տեղի ունեցավ ամենայն հայոց կաթողիկոսը, որևէ գնահատական չտվեց ոստիկանության գործողություններին, երբ մարտի 1-ին իր 10 զոհերով ուղղակի պատերազմ էր գնում Երևանի փողոցներում, ընդ որում դա հրահրված էր հենց մարտի 1-ի առավոտյան այդ բիրտ գործողությունները, որոնք ուղղակի հարձակվեցին օպերայի հրապարակում գտնվող մարդկանց վրա, որոնց մեծ մասն էլ քնած էր այդ ժամին, կաթողիկոսը ևս լռում էր։ 2018 թվականին, երբ կաթողիկոսի հարազատ եղբայրը եկեղեցու Բաքում հավաքված երիտասարդներին վռնդում է եկեղեցուց, իսկ հրաժարվելուց հետո էլ կանչում է ռուս ոստիկանություն, դրանք ենիչերի չէին, ըստ եկեղեցական բարձրաստիճան հիերարխների, դա իրենց պատկերացրածով ճիշտ էր, և դրա հետ կապված էլ որևէ գնահատական չհնչեցրեց իր ավակ եղբայրը, և հիմա արի ուտես ոստիկաններին, մայրն հայ հոյու, և տեղի է ունենում այն, ինչ տեղի է ունենում, անհամաչափ գործողություններ, սա ինչ փարիսեցիություն է։ Եվ հետո, երբ այդ սառեցվածությունը ձեր ենթակայի, այլ ոչ թե կարգալուծումը տեղի է ունենում, դուք ինքներդ ձեզ եք սառացրել, և փաստորեն դարձել եք մնացած քաղաքացիներից ոչնչով չտարբերվող, դուք չունեք արտոնություններ, որ երբ ուզեք, ուր ուզեք գնաք և ինչ ուզեք անեք, ի տարբերություն այլոց, կարգ գոյություն ունի, կանոն գոյություն ունի, օրենք գոյություն ունի, և նաև գոյություն ունի անհրաժեշտություն այդ ամեն ինչը պահպանելու, և գոյություն ունի համապատասխան ծառայություն հարկատուների հաշվին գործող հանուն հարկատուների այդ ամենը պահպանելու և իրականացնելու համար։ Այո, զարմանալի ոչինչ չկար, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի պարոն Կտրիչ Ներսիսյանը չուներ հրավեր, նորմալ է, քաղաքացի Ռուբեն Մեհրաբյանը ևս չուներ հրավեր, և ամենևին էլ կարիք չկար այդ, ուրեմն, ներկայացումն այնտեղ սարքելու։ Ի վերջո այս խզումը պետության և եկեղեցու, հասարակության և եկեղեցու միջև այլևս կրիտիկականից էլ այն կողմ է անցել, սա այլևս հանդուրժելի չէ, և քանի որ եկեղեցին ոչ թե դա մի խումբ հիերարխներն են, եկեղեցին ժողովուրդն է, և հայ առաքելական եկեղեցու հետևորդներն են եկեղեցի
Էկլեսիա, ժողով, իսկ դուք լիազորված եք, ի սկզբանե, այս ամենը, այս ողջ համակարգը, որը կոչվում է եկեղեցի, հենց այդպես է գործում, ուրեմն դուք կամ ձեր ֆունկցիաների դաշտ եք վերադառնալու, կամ նշանակում եմ մենք լրջագույն խնդիր ունենք այստեղ, խնդիր, որի լուծումը պետք է տա հասարակությունը և պետությունը, որով հետև մենք տեսնում ենք, եկեղեցին այլևս զուրկ է այդ ունակություններից իր ֆունկցիաները կատարելու, քանի այս հիերարխներն են հանդես գալիս եկեղեցու անունից։ Այս քառորդ դար շարունակվող այս խզումը, որը օծվեց հոկտեմբերի 27-ին 99 թվականի և հոկտեմբերի 27-ով 99 թվականի, այո, մոտենում է և պետք է մոտենա իր ավարտին։ Դե ինչ, շնորհավոր Հանրապետության օրը, լավ է լինելու, բարին ընձեզ, կհանդիպենք։